Ring number 1, the winner is red corner. Քիքբոքս սպորտաձևի աշխարհի առաջնություն օրերս կայացավ Իտալիայի Ռոմ քաղաքում։ Ախալքալաքի և Նինոծմինդայի քիքբոքսի մարզիկները ևս հրավիրված էին առաջնությանը։ Ձեռք բերած հաղթանակների և բոլոր մանրամասների մասին կներկայացնի մարզիչ Սերգեյ Տոնականյանը։ Մենք ունեցանք աշխարհի առաջնություն Ռիմ քաղաքում, Իտալիա մայրաքաղաքում ունեցանք, որը մասնակցել է 74 պետություն կմասնակցեին։ Վրաստանը շատ ուժեղ ռեզուլտատ ցույց տվեց, Վրաստանը вообще թիմային առավ, երկրորդ տեղ առավ։ Մենք ունեինք вообще 8 մասնակից ունեինք, 8 մասնակից են, որից 3-ը Բոգդանովկա Արագել գյուղից էին, 3-ը մասնակցող է, այնտեղ 3 ունեցան, առաջի տեղեր ունեցան, նույնպես այստեղ 4 հոգի ունեինք մասնակցող, Ախալքալաքից մեր սպորտ կոմպլեքսի սաներն են, որից մեկը պարտվավ, ունեցանք 3 հատ առաջի տեղ ու մեր երկրորդ տեղը։ Общий քանակով մենք ունեցանք 6 հատ առաջի տեղ, մեր երկրորդը ունեցանք, շատ ուժեղ տղաքը ռեզուլտատ ցույց տվին եւ հույսով եմ, որ եկող տարի մենձերուն մեջ կալի Բրազիլիայի առաջնությունը, Բրազիլիա կալի աշխարհի առաջնությունը մենձերուն, հույսով եմ, որ կերնանանք երթանք ու հույսով եմ, որ տղաքը լավ ռեզուլտատներ առնեն պիտի։ Ես մի երկու խոսք կուզեի շնորհակալություն հայտնածել էի մեր Գանգեոբային, միշտ մեր կողքին են, ինչքան քնացել խնդրել ենք, միշտ օգնել են իրանք, բիլետները գնեցին, որ մեր տղաքը գնանային մասնակցեին աշխարհի առաջնության։ Աս տարի տղաք երկու անգամ մասնակցել են, մյուս աս տարի մասնակցեցին, մի աշխարհ մասնակցեցին, մի հատ Եվրոպա մասնակցեցին, մեր մունիցիպալիտետն է օգնել։ Ես կուզեմ շնորհակալություն հայտնեմ մեր ծնողներեն, մեր մարզահամալիրեն, Ատոմ Էլիզբարյանեն։ Նույնպես ես կուզեմ շատ շնորհակալություն հայտնածել եմ մեր սպոնսորներին, Եկիկյան Սակոյին ու Խաչատրյան Լովային, որոնք պատժեշկայրան տեղակը կերսան մասնակցել աշխարհի առաջնության։ Համի մենք ունենք չեմպիոնատ Կրուզինը դեկտեմբերին, եթե մենք փոքրերումն է, եթե տեղակ այնտեղ ունեցանք ռեզուլտատներ ունեցանք, առաջի երկրորդ տեղեր ունեցանք չեմպիոնատ Կրուզին, եկող տարի փոքրերը անպայման մասնակցենք Եվրոպա։ Ու հուսով եմ, որ տեղակը ռեզուլտատներ ցույց տան պիտի, քանի որ սպորտը այսօր վարով լավ զարգացած է, կերևա առավոտները երկու սմեն պարապմունքները կենենք, համ առավոտվա սմեն ունենք, գիշերվա սմեն ունենք։ Հուսով եմ, որ տեղակը լավ պարապմունքը, լավ ռեզուլտատներ ցույց տան։ Մեր մարզահամալիրի քիքբոքսինգի խմբից իրավունք են ստացել մասնակցել աշխարհի գավառ մրցաշարին։ Իտալիայում էր տեղի ունենում, մեր տղաները լավ պատրաստված էին, ինչպես միշտ, նրանց մարզիչը Սերժիկ Սերգեյ Տոնականյանն է, ով պատրաստել է նրանց։ Տղաները մեկնել են եւ վերադարձել են 3 առաջին եւ 1 երկրորդ տեղերով, որի համար շնորհավորում եմ եւ հետագայում ցանկանում ավելի մեծ ռինգերում մեծ նվաճումներ մեծ տարիքում։ Ընդհանուր առմամբ մեր տղաները շատ լավ են հանդես եկել, որը վկայում է նրանց գրաված տեղերից։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր մարզիչին Սերգեյ Տոնականյանին, ով քրտնաջան իր աշխատանքով եւ երեխաները լավ են պարապում, ծնողները նույնպես միշտ կանգնած են մարզիչի կողքին։ Դրա համար շնորհակալություն հայտնում բոլորին եւ մենք ուրախ ենք, որ վերադարձել են բարձր տեղերով։ Մարզիկները հպարտությամբ են հիշում եւ պատմում իրենց մենամարտերի եւ հաղթանակների մասին։ Ամսերսն եմ եկել մինչև 3-ը մասնակցել եմ Իտալիայում, Հռոմում կայացած աշխարհի բաց առաջնությանը քիքբոքսինգի։ Կռվել եմ 17-18 տարեկան հասակում, մինուս 65 կիլոգրամ քաշային կարգում։ Իմ հակառակորդներս մեկը վենգրիացի էր, մոլդովացի, մեկն է Վրաստանը կներկայացներ, ես ալ նույնպես Վրաստանը կներկայացնեի ու ֆինալում ես ու այդ վրացի տղան իրար հետ ելանք, ես հաղթեցի իրեն, բերել եմ երկու բոյ, մեկը վենգրիացուն եմ տարել, մեկը վրացուն ու արժանացել եմ առաջին հորիզոնականին ու դարձել աշխարհի եռակի չեմպիոն։ Ուզեմ շնորհակալություն հայտնեմ կինգբոքսի ու բոքսի տրեներներես, մարդուցեն, որոնք մեզ օգնեցին, քնացինք, հասանք, այնտեղ մեզ ֆինանսավորեցին, որոնք մեզ միշտ մեզ հետ են, մեզ միշտ ֆինանսավորեն, շնորհակալություն։ Ախալքալակի կիքբոքսի մարզիկների ծնողները ևս դրական են վերաբերվում իրենց հարազատ մարզիկների նախընտրած սպորտաձևին, կարևորելով հովանավորների և աջակիցների ակտիվությունը։ 4 տարի է պարապինգ իմ թոռներս էստեղ։ Ես շատ շնորհակալություն կհայտնեմ այս սպորտզալի մասնակիցներին, դիրեկտորեն բռնած է, տրեներեն վերջացրել, ովքեր որ քաղաքապետարանից շատ շնորհակալություն, որ միշտ անգամ կռնակ են կայնել, երեխեքին կօգնեն երթալ մրցույթների։ Ու ես էլի շնորհակալություն կրնամ հայտնել ծնողներից, ովքեր որ սպոնսոր կկայնին, մի քիչ կօգնեն ծնողները կողքեն մարդիկ որ երթան երեխեքը իրանք մարզված տղեքին շատ է լավ պարապել են ընկեր Տոնականյանը ամեն երթելներուն ռեզուլտատով քան իմ թոռս է մասնակցեց Իտալիայի մրցույթին, Մոլդովիայի մրցույթին առաջի տեղն էր եկել, Իտալիային առաջի տեղն է եկել, ամսու 31-ից մինչև ամսու 3-ը այնտեղ իրանք մրցույթներն անցկացրել ու մենամարտել է երկու հոգու հետ, առաջի տեղն է գրավել ու եկել են տղեքը, բոլորից շնորհակալություն։ Ես կուզեմ հայտնել ու ձեզ էլ շնորհակալություն, որ եկաք եւ մեր տղեքին ինչ